Մենք գտնվում ենք Գեղարքունիքի մարզի Սոտ կամայքում, որտեղ այսօր ժամը 12-ի դրությամբ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հարձակում են գործել։ Նշեմ, որ այս պահին գյուղում կրակոցներ չկան, կրակոցների ձայները դադարեցվել են։ Ըստ պաշտպանության նախարարության, ցավոք մենք ունենք 1 զոհ եւ վիրավորներ։ Այստեղ մենք զրուցել ենք Գեղամասար խոշորացված համայնքի ղեկավարի հետ, նա որոշ մանրամասներ է հայտնել։ Ըստ նրա, թշնամին ամեն օր է փորձում նմանատիպ գործողություններով առաջ գալ, սակայն ի պատիվ մեր զինված ուժերի եւ զինվորների նրան չի հաջողվում դա կատարել։ Գյուղում խուճապ չկա, մենք նաեւ զրուցել ենք գյուղի բնակիչների հետ, նրանց խոսքով նրանք ամեն պահի պատրաստ են նույնպես դիրքերում կանգնել մեր զինվորների կողքին։ Այստեղ իմ գերեզմաններն ա, իմ հինգերությունն ա, իմ պարիկամներն են։ Ես ամիշաբաթ ա, ստղի վիճակը սիսըն, թուրքն ինդը նա տնում է։ Զիգզագը քանդա իր հետի ճամպա ա սարդում, իրանց պոստերը ուսիլիտ են անում, դու իստե իրանց պոստը չտա, մեր տարածքն ա, մեր պոստերն ա, իրանց պոստը ընդեղ ուժը դիրքավորվել են, ընդեղ կնում է սիսենց միջանք, սաղորը կրակով, սաղորը, նու խախան դիլում չի, մի օր հալատանց որ չկա, որ չել եսենք, են մի դիրքում կրակվեցին, ես մի դիրքում, սե ասաղ սես տղեքը, սե հովիշկան աղպելություն, կասաղ կրի վրա ստղեքը, ունտե մի կրի վեջ, լող երկու իրեք կրի վիրավորված, ու թազյա գնացած կրի վանող տղեքը, ու մի, ոչ մի բան, հինչ, ով ալսում, հետ ասում ենք ասում, մեր համալկապետը ինքնել ա սաղորը պոստերում, քնում կյալի, բա ոնց, ոչ չի տեղակ, բա ինքնալող իմ ացանում ընդը սաղինել, ուվեր եկեք տերություն ուրեք, հովալիսում, մենց ստելիսող կա, մինել ա, չէ, արձագանքը որնա, ոս մսլիս, ստոպ ստոնի բուտ պրիտպրինի լինի, չի ո, նոլ վնիմանի, կապուտը ստեղ նենց էլ պաղստական ժողորդն լող, ստեղ սաղ ես Վարդենիսի շրջանը, ստեղ մեսնիքն են պահում, սո, ուրիշ, մի տղից էլ ալող մի կեր ախոց կշտին, սե սաղ պիդային տղեքը։ Նրա ուրալները կնում ենք ալի պես, ուսիլի տրած ալող համագյում չենք ինչ ալական վերջ, գիտենք թե լավալ են, ամեն ինչի, նրա սաղ պատրաստ, նրա սաղ բայվոյ տղեքը, լող կրի վրաս տղեքը ու մի տեղ պատրաստ։ Մենք գրանցված ենք սաղ տեղերում, էլ ամեր համայնքապետը գրանցված ենք լուբոյ վաղ, մենք կմենք մեր զենքերը ստանանք, չենանք դիրք է։ Իդեպ մեր տեսախցիկը ֆիքսել է, թե ինչպես են ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները իմ թիկունքում գտնվող սարի վրա ինժեներական աշխատանքներ կատարում։ Բնակիչների խոսքով այս աշխատանքները այսօրվանից չեն սկսվել, մի քանի օր շարունակ նրանք նկատել են այս ամենը։ Մենք նայում ենք, հենց հիմա պարզ տեսանելի է, բինոկուլով ավելի, որ ադրբեջանցիները անցել են մեր վարչական տարածքով, այսա մեր այս ճակատային մասով, իրանց համար հանգիստ ճանապարհ ընդվացում դեպի պոստեր գնացավ, որը մեզ անհանգստացնում է, նաև այդ մասին տեղեկացրել ենք են պատկան մարմիններին, իրանք արդեն կզբաղվեն, չգիտենք ինչ կանան, բայց որ միջև հիմա ազատ իրանք կարմեն աշխատան, իմ համար շատ անհասկանալի այդի։ Ու միշտ մենք այդ ընձ հարցերի համար եմ ես անձամ բարձրաձայնել, որովհետև այն ինչը, որ տեն մենք մեր համայնքում, մեր տարածքում մենք չենք կարա աշկ փակենք որոշ համայնքի ղեկավարների նման, որոնք եւ տնում են եւ ասում են, «Էդի ադրբեջանցիների ինչ աշխատանք անում են, էդի իրանց տարածքը պատկանում»։ Հիմա այդ բարձրաձայնելու համար էլ շատ անգամ խնդիրների մեջ ենք հայտնվել, չգիտենք իրավունք չունենք, ասենք տեղեկացնենք, թե այդ ասելը կոչվում է հանցագործություն։ Դե հիմա տեղյակն և ԱԱՀ-ում և արդեն մյուս տեղերը տնայում էլ իրանք հայտնել են, որովհետև այնա ժողովրդն էլ են տնում, նաև երեխեքն են տնում, որ ասում են այն թուրքերի տեխնիկան աշխատում, նաև մենք ասում ենք այո, ում պետք է ասում ենք, մենք չենք ուզում, չգիտեմ ինչ ձևեսի պանիկա առաջանա, եթե տեղյակը իրանք հասկանան խի ինչի համար, մեզան հասկանալի համենայն դեպս։ Բնեն հաղորդագրություններ տարածել նաև զոհի մասին, վիրավորների մասին, ես չեմ կարա զոհերի, վիրավորների մասին հստակ բան ասը, բայց կրակոցները մեզ պարզ լսում ա Սոտքի համայնքում, եղել ա Կութի հատվածում, քիչ Նորաբակում, նաև շորժայի հատվածում ա, որ
էլի շատ կրակոցներ ա եղել։